մեր հյուրերին արդեն տեղավորում են եւ հիմա ներկայացնեմ թե ինչի մասին ենք զրուցելու նրանց հետ փետրվարի 11-ին Արամ Խաչատրյանի տուն թանգարանում զմերային անուրջներ խորագրով երաժշտական հինգշաբթի Խաչատրյանի տանը շարքի հերթական համերգն է կայանալու մեր տեղավորում են այս երեկոյի մասնակիցներ Հայկ Տիգրանյանն ու Սոֆիա Թումանյանը նրանց հետ առավելուն նրա մասին կզրուցենք մշակութային մաս իրադարձության մասին Բարի լույս ուրախ ենք ձեզ տեսնելու մեր տեղավորում եւ հաճելի է որ կրկին խոսենք երաժշտական հինգշաբթի նախագծի մասին եթե կարելի է մի փոքր ներկայացրեք ինչ երեկո է սպասվում Նախ ասեմ, որ մենք այս համերգին մասնակցում ենք Արամ Խաչատրյան տուն-թանգարանի տնօրեն Արմինե Գրիգորյանի հրավերով, որը արդեն քանի տարի է կազմակերպում է գեղեցիկ համերգներ եւ ահա այս մեկի հրավերը ստանալով մեծ հաճույքով ընդունեցինք եւ պատրաստել ենք իմ կոլեգաների հետ գեղեցիկ համերգ, որին ժամանակ կհնչեն հայտնի օպերայի այաներ, տարբեր օպերաներից եւ ռոմանսներ եւ երգեր, մի խոսքով շատ գեղեցիկ համերգ ենք պատրաստել ու կնտրի համար։ Մենք հաճախ լսում ենք երաժիշտներից տարբեր կարծիքներ, քանի որ այդտեղ համերգը մտերմիկ մտնոլորտում է անցնում, տարածքը քանզի փոքր է, եւ հանդիսատեսի հետ այլ կապ է ստեղծվում այդ ընթացքում։ Ձեր կարծիքով նման համերգները նպաստում են, որպեսզի առավել մարդիկ շատ հետաքրքրվեն, ավելի շատ գան եւ այդ հարաբերությունները, հա, երաժշտական հետագայում շարունակվեն։ Այո, իրոք, քանի որ օպերային թատրոնի բեմում երբ որ ելույթ ես ունենում, չէ որ անտեղ դու գրիմով ես, միտեղ ինչ որ երեսին թրաշ է, միտեղ ինչ որ մազերդ կարող է հնարավորը երկարացնեն եւ հանդիսատեսը լինում են դեպքեր, ահա նաեւ հերու են, հերու է եւ լինում են դեպքեր, երբ որ ներկայացումից դուրս ես գալիս եւ հանդիսատեսը տեսնում է, քեզ չի ճանաչում, հետո կողքից ասենք ասում են, որ գիտեք, սա այն երկիչն է, իսկ այս փոքր դալիճներում, այս մտերմիկ համերգների ժամանակ հանդիսատեսը եւ նրանց համար է հաճելի, վստահեմ, տեսնել այդ երկչին, շփվել նրա հետ եւ մեզ համար է հաճելի հանդիսատեսի հետ ավելի մտերմիկ այդ մեր ելույթները ներկայացնելը Խոսելով օպերային արվեստի մասին, մենք շատ լավ ենք հիշում այն ժամանակները, երբ այս արվեստի տեսակը սկսեց նահանջել, պայմանավորված ինչ-ինչ հանգամանքներով, չմանրամասնենք, բոլորս դա գիտենք, այսինքն չկային համապատասխան կադրեր, միջոցներ, հնարավորություններ եւ այլն, բայց այս վերջին շրջանում կարծես թե ես ավելացնեմ, եղած կադրերն էլ մեկնում են մեր երկրին։ Այո, բայց վերջին շրջանում կարծես թե նկատվում է որոշակի վերելք նաև այս ոլորտում, ունենք հիանալի կատարողներ, հիանալի արտիստներ, ովքեր ոչ միայն մեր հանդիսատեսին են զարմացնում, այլև նաև դրսի հանդիսատեսին, որը արդեն շատ ավելի տեսել է ամեն ինչ կարելի է ասել այս ոլորտում եւ կմաճ է։ Այո, ինչ եք կարծում, դուք ինքներդ ձեր մաշկի վրա զգում եք այս փոփոխությունը։ Ձեր ոլորտում, որը դուք եք ներկայացնում, եւ այսօր օպերան, հայկական օպերան, Երևանի օպերան, Հայաստանի օպերան ունի հանդիսատես։ Ես արդեն 8 տարի օպերային թատրոնում որպես մենակատար հանդես եմ գալիս, եւ վստահ կարող եմ ասեմ, որ այս տարիների ընթացքում իրոք շատ բան է փոխվել։ Այնպես չի, որ այսօր մեր երկիչները, մեր լավագույն պարողները չեն մեկնում Հայաստանից, բոլորս էլ հասկանում ենք, թե ինչն է պատճառը, որ նրանք մեկնում են, բայց տեստ կա մի տենդենց, որ այդ երկիչները եւ պարողները ուզում են մնան Հայաստանում։ Ես նույնպես շատ լինում եմ համերգներով, ներկայացումներով դրսում, բայց անպայման ուզում եմ լինեմ վերադառնամ հայրենիք, երկեմ իմ օպերային թատրոնում եւ այսօր արդեն դալիճները լինում են ավելի լեցուն, իսկ այսօր մենք ուրախ ենք եւ հպարտ ենք, որ Գեղամ Գրիգորյանը նորից վերադարձավ օպերային թատրոն։ Նախ ասեմ, որ Գեղամ Գրիգորյանը իմ եւ Սոֆիայի դասախոսն է։ Մենք ամեն օր նրա ուշադրությանն ամեզ օգնում է ամեն պահին, ամեն վարկյանին, եւ Գեղամ Գրիգորյանը վստահեմ, որ կանի նոր ներկայացումներ, որովհետեւ մեզ եւ մեր հանդիսատեսին նոր շունչ է տետ։ Հավատացեք, այդ նոր ներկայացումները նաև հանդիսատեսը կարիք ունի հենց ներկայացումների, ոչ թե օպերային կատարումների համերգային տարբերակով, այլ ներկայացումների։ Եվ ունենք հիմա այս պահին
իտալացի դիրիժոր Հայաստանում արդեն ունենք, մի քանի ներկայացում արդեն նրա հետ հանդես ենք եկել այդ ներկայացումներում, եւ նա Ջանլուկա Մարչյանոն հիմա արդեն այս պահին պատրաստում է Նորմա օպերան, Նորմա օպերան երևի թե արդեն մայր ամսի վերջին կլինի պրեմիերան, եւ դրանից հետո պետք է շարունակենք Տոսկա օպերան պետք է լինի. Ենպես որ մեր հանդիսատեսին օրդորում ենք, ասում ենք համեցեք, նոր ներկայացումներ, նոր շունչ է լինելու օպերային թատրոնում։ Որ ներկայացումներում եւ ես եւ Հայկը ունենալու ենք մասնակցություն, եւ ելի մեր նման երիտասարդ երգիչներ, որոնց հնարավորություն է ընձեռվում այսօր արդեն ներկայացնել օպերաներ, ներկայացնել նոր դերերքեր, հանդես գալ, եւ իհարկե մեր խորին շնորհակալություն ենք ուզում հայտնել Գևամ Գրիգորյանին, որը իրոք պատրաստում է կադրեր, որոնք կարողանում են շատ լավ ներկայանալ հանդիսատեսին, կարող են միանգամից Գևամ Գրիգորյանի հետ պարապելուց հետո այդ ներկայացումները երկել միջազգային բոլոր բեմերում։ Աշխատանքը տարում այդքան լավ։ Ուրախալի է, որ երիտասարդներ էլ կան, այսինքն կա սերնդափոխություն եւ կա ավակ սերունդ, որից բնականաբար երիտասարդները շատ սովորելու բան ունեն, եւ նաեւ հուրախություն, նաեւ մեզ պիտի ասեմ, որ օպերային թատրոնն էլ ունի ավանդույթներ, լավ ավանդույթներ, եւ օպերային նաեւ դպրոց գոյություն ունի Հայաստանում, կարծում եմ, որ դուք էլ նաեւ հենց այդ դասական դպրոցի ներկայացուցիչներն եք, կրողն եք։ Եվ ինչը կարևոր է, որ հանդիսատեսը երիտասարդանում է, եւ նման ներկայացումներ շնորհիվ էլ ես կարծում եմ, որ էլ ավելի շատ հոսք կապահովեք, եւ նաեւ երիտասարդները ավելի հետաքրքրված կլինեն։ Այո, որտեւ բացի դրանից մենք բեմից շատ զգում ենք հանդիսատեսի ջերմությունը, նրանց հետաքրքրասիրությունը, եւ իհարկե տարիների ընթացքում դա արդեն ավելի աճել է, եւ մենք հիմա իրոք բեմից շատ մեծ ջերմություն ենք զգում, որը մեզ իհարկե պարտավորեցնում է էլ ավելի լավ ելույթ ունենալ եւ նոր նախագծեր, նոր օպերաներին ավելի լավ պատրաստել այդքան։ Երբ դիտում ես օտար երկրի օպերաները, իհարկե այնտեղ տեսնում ես նաեւ մեծ դերասանական հմտությունների են տիրապետում երգիչները, եւ հաճախ անգամ անընդունելի, հա, մեր հասարակության համար բաներ են տեղի ունենում բեմի վրա, իհարկե դրա մասին չի խոսքը, բայց հաշվի առնելով մեր պետության զարգացման ընթացքը, բավականին, ինչպես արդյոմ ասաց, այդ դաթար էր եղել, հա, մեր երկար վեստում չէ, ավելի շուտ ներկայացումներին դադար էր տրվել, համերգային ծրագրերից հետո վերադառնալ բեմ արդեն որպես դերասան եւ ներկայանալ այլ կերպով, չէ՞ դժվար չէ ձեզ հիմա։ Գիտեք, այդ այսինքն արտիստիզմը, այդ մոտեցումները, որոնք հիմա աշխարհում ընդունված են, այդ տենդենսները, որոնք բնականաբար կգան նաեւ այստեղ։ Դե գիտեք, կոնսերվատորիայում անցնում են դա որպես դերասան, որ պետք է բեմում նաեւ խաղաս։ Հետո ասեմ, որ ռեժիսորները, երբ որ աշխատում են օպերային երգիչների հետ, չէ՞ որ ռեժիսորները ավելի հմուտ են այդ գործում, նրանք այդ բեմական խաղը, ինչպես քայլես, ինչպես նայես, հայացքը, ամեն ինչի վրա նրանք աշխատում են, օգնում են, ով շատ լավ գիտի, քիչ են ասում, ով մի քիչ քիչ գիտի, ավելի շատ օգնում են, եւ ասեմ, նաեւ այդ միջազգային ելույթների մեր դուրս ներս գնալու հետ կապված, մենք Հայաստանում չենք ունեցել պրոդյուսեր ասվածը, որը շատ կարևոր է երաշտի համար, որպեսզի Հայաստանից դուրս գաս։ Ամբողջ աշխարհում, եթե ինչ-որ մի երկրում ներկայացում ես երգում, ներկայացման ժամանակ նստած են պրոդյուսերներ։ Հայաստանում դա չկա։ Դրա համար Հայաստանից ավելի քիչ են գնում ունենալով լավ ձայներ։ Իսկ այսօր մենք ունենք Ալտահար Մաքսիմ Նովիկովը, որը 2016 թվականից արդեն օպերային թատրոնում լինելու է պրոդյուսեր, նա արդեն աշխատում է, եւ ասեմ, այս համերգների կազմակերպչությունը նա է անում, արդեն մի քանի համերգ ես Արամ Խաչատրյանը մասնակցել եմ, որը կազմակերպել էր Մաքսիմ Նովիկովը, նրան շնորհակալություն այս ամեն ինչի համար։ Լսում, հուսամ արդեն ավելի շատ։ Խոսեցինք հյուրախաղերի մասին, այս ընթացքում ինչ դուք արդեն աշխատում եք եւ երգում եք օպերային թատրոնում, եղել են արդյոք հյուրախաղեր օպերային թատրոնի հետ միասին։ Այո, օպերային թատրոնի հետ միասին 2 տարի առաջ ես Սանկտ Պետերբուրգում մասնակցեցի համերգի, Մարինյան թատրոնի համերգային զալում, իսկ բացի այդ արդեն առանձին ես շատ տեղերում ելույթներ եմ ունենում, թե Իտալիայում, թե Ռուսաստանում, թե Եվրոպայում, արդեն հա առանձին պրոֆեսիոնալ մերկիչների համար գոյություն ունեն մրցույթներ։ Շատ, այո, բավական է, մասնակցում ենք։ Վերջերս վերադարձել եմ Ռիգայից,
այնտեղ մրցույթ էր Յազեփ Սպիտլսի, այնտեղ դարձա մրցանակակիր, երրորդ տեղ գրավեցի։ Հայաստանից 10 երկիչ էին, ասեմ, Հայաստանից 10 երկիչ էին գնացել, երեքս մրցանակով վերադարձանք, երիտասարդ երկիչ ունեցանք այնտեղ։ Շատ հաճելի է իսկապես լսել այս ամենը, լսել եւ հասկանալ, որ իսկապես ինչ որ բան է տեղի ունենում եւ զարգանում է այն ամենը, ինչ կա, եւ մենք պետք է հպարտանանք, որովհետեւ իսկապես ունենք շատ լավ կադրեր։ Եվ լինելով այդքան փոքր երկիր, ներկայացնել 10 մասնակից պաստորեն եւ 3 մրցանակ բերել Հայաստան, իսկապես սա արժանի է հարգանքի եւ մեծարանքի միանշանակ։ Եվ եթե կարելի է եւս մեկ անգամ հիշեցրեք մեր հանդիսատեսին, որտեղ եւ երբ կարող են նրանց ձեզ հետ հանդիպել, ինչ ծրագրեր ունեք կարծես։ Շերվեցին։ Հա, սիրուն ուզում ենք հրավիրել փետրվարի 11-ին, 19:00-ին, բոլորիս սպասում ենք Արամ Խաչատյանի անվան տուն թանգարանում։ Ներկայացնելու ենք համերգը բաղկացած ելնելու 2 մասից, առաջին մասում տեղ են գտել հայտնի օպերայի արիաներ, մեր եւ մեր ընկերների կատարմամբ, այո, եւ երկրորդ մասը լինելու են գեղեցիկ ռոմանսներ, երգեր, իտալական, իսպանական, ռուսական, եւ կազմակերպենք այդպես շատ գեղեցիկ երաժշտությամբ համեր։ Շատ շնորհակալություն եւ ես մեկ անգամ որ առավոտը սկսեցիք մեզ հետ, մենք ձեզ հաջողություն ենք մաղթում եւ հուսանք որ կհանդիպենք այստեղ առավել հաճախ եւ կխոսենք այն ներկայացումների մասին, որոնց մասին դուք այսօր մեզ ասացիք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։